Մենք հաղորդման մեջ նաև Քուչակին այսօր հիշատակեցինք եւ մեր ռադիոլսողները որոշ տողեր են ցիտել Նահապետ Քուչակից։ Ջուլիետ Հովհաննիսյանը առաջիններից էր, ով ասում է. Ապա կարճ առավել։ Քանի անգամ ըսել եմ, վարդ մի սիրեք, փուշ ունի, գնացեք մանուշակ սիրեք, որ հոտ ունի։ Դե ի՞նչ է, Քուչակն է։ Բոլոր հարցերը ուղղեք Քուչակին։ Ես տենց ասում եմ, մի օր այս պոեզիան մեր դեմ ապստամբելու է։ Ես այսօր մղձավանջներից եք, չէ՞, պատմում երազի։ Ես իմ մղձավանջը պատմեմ։ Հայոց պոեզիան ապստամբել է հայ ժողովրդի դեմ։ Էս ինչի մասին գրել են, էս ինչեր պատմել են, դասական, մասական, էս սաղ եկել են իրանց էս փշերով, մշերով եւ այլն, եւ այլն։ Հա։ Մի հատ էլ կարդա էլի, Ռաֆայել։ Կարդ։ Ուզում ենք լեզվի պետական տեսչությունը գա էլի։ Հազիվ եմ դրանցից պրծել։ Ասենք մեկը որ կասեր, օ, էս ինչ ես գրել, եղբայր, գրել է, ահա։ Քանի անգամ ասել եմ վարդի հետ, վարդ մի սիրեք, փուշ ունի, գնացեք մանուշակ սիրեք, անուշ հոտ ունի, վсё։ Ես ինչ ասեմ էլի սրանից հետո։ Նահապետ Քուչակն է գրել։ Լավ։ Այստեղ գրում են մի սպանեք, ընկերներ, բոլոր հարցերը վերջ։ Հետո էլ զարմանում ենք, Ռաֆայել, թե այսօրվա մեր երգերի բառերը էս տեսակ, էն տեսակ Հետո են, զարմանում ենք, թե խիա Թրամփը դեպորտ Հայերին։ Ասես բաներ ենք արա գրել, սես բաներով ենք մենք քանդե մեր երկիրը։ Ուզում ա Չէ, Քուչակ, ուզում ա հերս սրնի, ուզում ա պապը սրնի։ Արա գրելու բան չէ գրել, էլի։ Եկեք խոստովանենք, գրելու բան չի, էլի։ Էս Այ Աստված, սա ամբողջ կյանքս պայքարել եմ, բան ու հալածվել։ Բա, ինչպես հիմա Դերենիկին են ասած բաները։ Ինչի եք ծիծաղում, ասում, Շո ջան, չեք ծիծաղում։ Լավ ժամանակ եք Դերենիկ, ունենում, ինչի ես սիրելիներ։ ծիծաղում։ Այսենց, այսենց։ Okay։ Չէ, ոնց կարելի է Քուչակի վրա ծիծաղել, չէ՞։ Ա, հենց այդպես։ Մենք Քուչակի Հենց վրա այդպես։ չենք ծիծաղում, մենք գրածի վրա ենք ծիծաղում։ Իրա Տարբեր բաներ է։ գրածի վրա, այո։ Տարբեր բաներ է։ Ինքը կարգին մարդ է Այսենց եղել։ մեր գլուխները լցրել են առանց մեզ սովորեցնելու, էլի ինչա Քուչակը, ինչա Նարեկա, ոնց Սուրբ ա Նարեկացի։ Վերջացավ, էլ ոչ Եթե կարող ես հանկարծ, ծիծաղել, ահա։ ոչ քննադատել, ոչ ինչ որ բան ասել, Սուրբ անա, վերջացավ, հա։ Վերջացավ, վերջացավ։ Մի Լավա անգամ չեն վառում։ Ու մի քիչ ժամանակի մեջ հետ ելնեին, կարող է դրա համար վառեին, էլի, Ինձ սրբության ու վրա քեզ, ծիծաղում են։ ինձ ու քեզ պարանով այդ գերանի վրա։ Մեր ռադիոլսողները կգային կլացեին, չէ՞, կարակի մոտ։ Չէ, հա։ Էս ում եք այրում, էս ինչ եք անում։